ձեզ հիմա դասանա ջան։ Մայ ջան, ասեմ, որ կիմագանցնան իմ ամենասիրած դասատներից մեկն է, ու իր հավաք որդին էլ Ղարաբաղում անհայտ կորելա, կռվելա, անհայտ կորելա, իսկ մյուսը Գևորը իմ դասարանցին է եղել, հիմա էլ ինքը կռվող է, ինքը հիմա էլ Ղարաբաղ է գտնվում, կիմագանցնան մեկ էլ ասեմ ձեզ, որ հիմա Գևորը կուրախանար, Աբովյանում դեկտեմբերի 5-ին համակապետի ընտրությունը լինելու, ես էլ իմ թեկնածունը դնելու եմ։ Հիմա Գանեսովնա ջան, պարոն Բաբայանին մեր համակարգախացիների իր ընկերները շատերը այս տեսանկյունից իրեն չեն ճանաչում, մի քիչ պատմեք իր դպրոցական տարիներից, իր արկածների մասին, հասկանանք պարոն Բաբայանին բացահայտենք մի նոր տեսանկյունից։ Որպես ուսմասվար եւ որպես դասատու այդ դասարանում ռուսերենի դասատու եւ որպես իմ տղայիս ընկեր եւ բոլորի դասարանում իրանիցի բոլոր իրանով հպարտանում էին, ինչի համար թոքոս ռիսկը մոն բլ понимаете հա շատ դիսցիպլինированный մի պատասխան մի անշնորհ բառ ասի չկար իր մեջ չի եղել այդպես բան դաժե ասում եմ որ ես ուզում եմ արդեն իմ տղային նկատողություն անեմ ինքը պահում էր ինձ մեջը ասում եմ դիքտի тоже виноват ծաղում էր ինձ բառ չեր ասում լավ է սովորել ինքը միջին չի եղել ասեմ դենընկած ոչ էլ երազան չկա լավ իր դասերի հետ սովորել ես վստահ եմ ինչի եմ ես բոլորի համար չեմ կանոնի ինչի համար որտեվ դիսցիպլինա ունի բո хороше он и строгий и требовательный и добрый очень Очень хорошие черты характера у него. Очень хорошие. Я сиран чем мораться? Чем мораться, боже мой. Да если цанганам, որ ինքը ավելի լավ նպատակների հասնի, ավելի մեծ լինի, ու ես վստահ եմ, որ ինքը որ լինի մեր քաղաքում իր դիսցիպլինա լինել։ Էդիկին, որ ես շատ մեծ հույսեր եմ կապում էդիկի հետ։